Պարոն փող քաղաքապետ, ընտրությունից առաջ դուք հանդիպել եք ներքին Չարբախի ժողովրդին եւ խոստացել եք, որ այդ ջրագիծը պետք է լուծվի։ Ու չի լուծվել, երբ է լուծվելու։ Նորմալ լուծվելու բան չի, քննարկումն է, լուծումը կստանա։ Այսինքն ժողովրդը հույս է դնել քաղաքապետի վրա, ոչ թե ձեր։ Բոլորի։ Հիմա այն աշխատում։ Պարոն քաղաքապետ, մնաց ձեր վրա։ Ինչ չլուծված հարցեր կա, բնականաբար քաղաքապետարանը եւ քաղաքապետի իր թիմով դատարկ։ Այսինքն ժողովրդը վստահ լինի, որ դուք կլուծեք այդ հարցը։ Աշխատում չունելու։